Խաղաց Լոթեշ ու Շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը։ Աջարաբեց KTM։ Ես կոչ եմ անում սա արածներին։ Մարդս, մեկ էլ տեսար, չգիտեմ, կեսիմ, երեխեք են, չգիտեմ, հարգելի հանրություն, խնդրում եմ, ով ինչ տեղեկություն ունի այս միջադեպի հետ, իսկ ույն հայտնեք ոստիկանություն, իսկ այն մարդիկ, ովքեր արել են, կոչ եմ անում անպայման ինքնակամ գալ և հանձնվել ոստիկանությանը, որովհետև գտնելու են և ձեր արարքի չնասցանրությունը թեթևացնել հնարավոր չի, բայց համենայն դեպս ավելի լավ ինքնակամ եկեք և հանձնվեք ոստիկանություն։ Ինքնադատաստան իհարկե ոչ մի դեպքում, միայն և միայն օրենքի սահմաններում։ Ինձ հետ անմիջապես կապնովես պարոն Ծառուկյանը և միանգամից հանձնարարական տվես, որ շուտ գամ ստե և հասկանամ ինչ է կատարվում։ Եվ ինչ քայլեր են արվելու հասկանալու։ Դե գիտեք, այս քայլերը պետք է արվեն բացառապես իրավապահ մարմինների կողմից, հասարակության կողմից։ Քայլեր, գիտեք, սա հանցագործություն է, սա հանցագործություն է ոչ միայն տեխնիկապես, հա, գերեզմանների պղծություն, սա հանցագործություն է առհասարակ շատ խորքային, սենց բարոյական իմաստով, պետք է անպայման շուտապույտ պատժվեն և պատիժը պետք է լինի օրենքի սահմաններում, չնայած դրան ես մեկ անգամ ասացի, երկրորդ անգամ եմ ասում, ով դա արելա կոչ եմ անում գալ և ոստիկանությանը հանձնվել, գտնելու ենք, ավելով ինչքան հնարավորաշուտ եկեք, մարդս, չգիտեմ ինչնա պատճառը եղե, համենայն դեպս ավելի լավ ձեր հոժարկանքով եկեք և ոստիկանությանը հանձնվեք։ Սա պարզապես ոչ բացատրություն կա այս ամենին, ոչ, չգիտեմ, տրամաբանական ինչ-որ եզրույթներ կարելի է գտնել։ Եթե ուշադրություն եք դարձրել, միայն այս հատվածն է, որ ներկովը մեր տղեկի հատվածն է, մեր հերոսների հատվածն է բացրը։ Ծնողներից մեկն ասաց, որ պահանջում են, որպեսզի շիրմաքարերը փոխեն։ Ժորժ ջան, ես հիմա պատրաստ չեմ ինչ-որ բան ասել, բայց իհարկե բոլոր հարցերը, բոլոր, չգիտեմ, պահանջները ծնողների պետք է իհարկե կատարվեն, որովհետև դուք ծնողների իր վիճակը պատկերացրեք։ Ես պարզապես ուզում եմ հասկանամ, թե ովքեր են, հասկանում եք, որովհետև սա Թուրքիա արածա, սա, չգիտեմ, հայ կողմից, չգիտեմ, հասկանում եք, չգիտեմ, չեմ կարա ասեմ, որովհետև բացարձակ որակավորում չեմ կարողանում գտնել, սա ինչ-որ հուզականություն չի, բան չի իրականում, դուք էլ համուզված եմ, դուք չեք կարա գտնել որակավորում, բացարձակ լկտիություն, բացարձակ։ Ինչ կոչ եք անում, որ անպայման կոչ եմ անում, հարգելի հայրենակիցներ, եթե տեղիրակե գիտեք, տեղեկություն ունեք, անպայման հայտնեք ոստիկանություն, իսկ սա անողները անպայման ինքնական պետք է գան և հանձնվեն, հաստատ գտնելու ենք, հաստատ, ես գիտեմ, որ և իրավապահ մարմիններին էլ եմ իհարկե կոչանում, բոլոր հնարավոր և անհնարին միջոցները ձեռնարկել, շուտապույտ գտնել, սա մեր բոլորիս պատվի խնդիրն է, բոլորիս անպագորգոր բարեր չեմ, բոլորիս անխտիր, եթե մենք մեր հերոսների շիրիմներին տեր չեն կարում կանգնենք, մենք քանի կոպեկ արժենք, կոչ եմ անում հանցագործներին, այս արարքը արածներին հանձնվել, իսկ իրավապահ մարմիններին անպայման ձեռնարկել բոլոր միջոցները, չնայած համուզված եմ, որ կձեռնարկեն, դա էլ ներքուստ համուզմունք է, ուսադիրով մարդիկ ուրիշ ձև են նայում այս ամեն ինչ, շնորհակալ եմ։